Երջան կահի շատ ակվրեժ Իսրայելյանը մի սիրուն պատմվածք ունի։ Չէ, շատ սիրուններ ունի, բայց այս մեկը կոչվում է Սոնան եւ պատերազմը։ Այնտեղ մի սասունցի պապ կա։ Ուրեմն այդ պապը դիմելով իր թորանը, որն արդեն մեծացել ու կռիվ է գնացել, ասում էր. «Գարջան, երբ մորուքավորները շատանում են, ուրեմն պատերազմ է սկսվելու»։ Կարդացեք այս պատմվածքը, եթե դեռ չեք կարդացել։ Ոչ թե որ պատերազմ չլինի, դա կարդալ չկարդալու հետ կապ չունի, երանի ունենար, այլ որպեսզի իմանանք, թե պատերազմն ինչից է սկսվում ու բռնություն չքարոզենք, Ադրբեջանի դեմ ջահանդամը, ազգամիչյան։ Չէ, ես հասկանում եմ, երբ մարդիկ, կամ ինչպես ասում են, մեր նշանակությունը բարձրացնելու համար քաղաքացիները կարող են պահանջել, որ պետությունը Պողոսի ունեցվածքը վերցնի ու Պետրոսի թոռներին տա, քանի որ քաղաքացիները համոզված են, որ Պողոսը տարիներ շարունակ կեղեքել է Պետրոսի տունն ու սիրտը, ինչի հետևանքով խեղճ մարդը հոգին տվեց։ Բայց ես չեմ հասկանում, թե ինչպես կարող են քաղաքացիները պահանջել, որ Պողոսին սպանեն, չսպանեն, գյուլեն, չգյուլեն, դանակը մցնեն փորը, մի լավ թափ տան, հետո հանեն ու նոր գյուլեն։ Բայց ցանկությունները քաղաքացիական են։ Լավ, ասենք քաղաքացիական են, բայց պետություն չկա, որ ասի քաղաքացի ջան, հանգիստ նստիր տեղդ։ Մարդասպանության եւ դրա կոչի բացառումը իմ առաքելությունն է։ Քան ես կամ դու չես կարող պատժել։ Պետություն քաղաքացի իբր ամբողջության մեջ պատժողը պետությունն է։ Այնտեղ, որտեղ քաղաքացին դանակն առնում է ձեռքն ու աչուձախ փրթում, կապ չունի փողոցում թե Facebook-ում, պետություն կամ չկա, կամ կա կաղ է, կամ էլ կա ու քաղաքացու հանցագիծն է։ Ուսուսի տված գնում են անդունդի եզրին կանգնեն։ Չէ, ցած գլորվել չկա, հիանան հայրենի երկրի լեռներով, գետերով։ Երևի հենց այդ լեռների մեջ ու գետերի կողքին է վրեժ Իսրայելյանը գտել այն կորած մոլորած գյուղը, որտեղից 11 մարդ պատերազմ է գնում, իբր կամավոր։ Բայց մենք գիտենք, որ պատերազմները մարդկանց կամքով չեն սկսվում, պետությունների կամքով են։ Այս 11-ից 10-ը զոհվում են, մեկը հենակներով վերադառնում է գյուղ։ Գյուղացիները շրջապատում են այս մարդուն, թե բա պատմիր, պատմիր, տեսնենք, այդ ինչ բան է պատերազմը։ Այս հաշմանդամ իմաստուն ասում է. «Այս ժողովուրդ, ինչ պատերազմ, ինչ բան, մարդասպանություն էր»։ Չգիտես ինչու մարդիկ ու քաղաքացիները ավելի ու ավելի շատ են հանդիպում կորած մոլորած գյուղերում։ Այսինքն ինչու, չգիտես ինչու։ Լույսը խավարի մեջ են գտնվում։